Ինչ կոչ հորդորով եք այսօր այստեղ եկել, ինչ ունեք ասելու մեր հայրենակիցներին։ Մեր հայրենակիցներին ինչ ասենք, մենք կազմը պատրաստ ամբողջ ժողովուրդը ոտքի է, և մեկ թիզ հող չի զիջիր բանին Ադրբեջանին, որ կանալին կհզորըլա, մենք ավելի հզոր ենք։ Հայ ժողովուրդը համայն աշխարհում, ոչ թե միայն Ղարաբաղում, Հայաստանում, համայն աշխարհում պատրաստ է զոհվելու և մեր հողերը պաշտպանելու։ Եվ պետք է մենք թև թիգուն կանգնենք մեր բանակին։ Որ երկրից եք Հայաստանում։ Ես Լիբանանեն եմ, 35 տարի Ամերիկա ապրած եմ, 2 տարի է փոխադրված եմ Հայաստան, որով երկրի գանչը դարբեր է։ Եվ պատրաստ եմ օգնելու և միշտ գրծածի չափ օգտագործել։ Եվ հիմա այսօր այստեղ եք մեր զինվորներին գոտեպ ընդելու։ Մեր զինվորները գոտեպ ընդելու, որոնց ծանոթ եմ արդեն 90-ականներին, որով այսօր աշնակցության բատալիոններ, Շուշիի բատալիոնի դղակն էին հավաքված, ես 90-ականներին ճանաչում եմ իրենց հետ եղած եմ և եկած եմ իրենց ավելի զորակցելու։ Ինչպիսին են մեր երիտասարդները։ Մեր երիտասարդները, եթե մեկը դուրսին դիտեք, ասոնք ինչ տեսակ դղակ են, իրենց քեֆի հետևեն են, բայց նման բարականներ ու բոլորը միագամ են, բոլորը պատրաստ են մեր հայրենիքին համար։ Ինչ կասեք այն մայրերին, որոնց երեխաները այս պահերին սահման են պահում և գիտենք, հասկանում ենք նրանց հոգեվիճակը։ Հարգանք, բադիվ, համբերություն և զորություն իրենց, որով հերոս մայրեր են իրենք։